սիրելիներս, այսօր որոշել եմ ընտանիքիս համար պատրաստել աճարական խաչապուրի եւ ձեզ հետ էլ կիսվել բաղադրատոմսով։ Բաղադրատոմսը ինձ մոտ նախատեսված է 4 միջին աճարական խաչապուրու համար, բայց քանի որ մենք ընտանիքում 6 հոգի ենք, ես մի փոքր չեմ կրկնապատկի, այլ այսինքն այնպես եմ արել, որ ինձ մոտ ստացվի 6 գունդ, դա արդեն երկար ժամանակ իմ փորձերի արդյունքն է, եւ ես գիտեմ ինչքան վերցնեմ դրա համար։ Ես հիմա ուղակի կպատրաստեմ եւ ցույց կտամ ընթացքը, իսկ արդեն 4 հոգու համար, այսինքն այդ 1.5 բաղադրատոմսը կգրեմ հոլովակի տակ։ Հիմա ուղղակի ցույց տամ, թե ինչ եմ վերցրել։ Այստեղ տակ գոլ կաթ, դրոշ, խմորիչ, աղ եւ շաքարավազ։ Ուրեմն սկզբի համար ինչ ենք անում։ Վերցնում եմ կաթը, մեզ հետո պետք է լինելու նաեւ ջուր, ուղղակի սա սկզբի համար։ Այստեղ ավելացնում եմ դրոշը, շաքարավազը, այդպիսի մի համոզմունք կա, որ աղը խանգարում է թթխմորին, դրոշին եւ թթխմորին նույնպես լավ բարձրանա, դրա համար ես աղը այստեղ հիմա չեմ ավելացնում։ Եվ կավելացնեմ մի փոքր ալյուր։ Սա այն ալյուրն է, որ ես արդեն չափել եմ, որ ինձ պետք է ամբողջ խմորի համար, եթե ես այդտեղից ուղղակի վերցնում եմ։ Ուղղակի մի փոքր, այնքան որ ստացվի մի քիչ խուսա նման զանգված, խառնում ենք լավ, կթողնեմ շատ երկար, սա արդեն ակտիվ դրոժ է եւ շատ երկար մնալ պետք չի, ուղղակի սիրում եմ, երբ մի փոքր բարձրանում է, կթողնեմ մի փոքր ուղղակի բարձրանա, այդ ընթացքում կբերեմ, այսինքն 5 րոպե, կբերեմ նաեւ ջուր, որպեսզի արդեն շաղախենք խմորը։ Եվ ցույց կտամ հաջորդ ընթացքը։ Ահա, այսպես խառնվել է, այսպես կթողնեմ հենց այստեղ մեր տունը տաք է, եւ ջուրը բերեմ եւ վերադառնամ շաունակին։ Ինձ մոտ մի փոքր հասունացել է արդեն։ Ավելացնում եմ ջուրը, անգամից չեմ ավելացնի։ Ահա։ Եվ հիմա կմաղեմ ալյուրը։ Սկսում ենք հունցել խմորը։ Այսպես հունցում ենք փափուկ խմոր։ Գիտեմ, որ աճարական խաչապուրի խմորի մի քանի տեսակներ կամ էլ ներկայացնում է իր տեսակը, ես արդեն փորձել եմ կատնաշորովը, եղել է ժամանակ, երբ պատրաստել եմ ուղակի հացի խմոր, եւ ասենք երեխաները 1 կամ 2 են եղել տանը, ուզել եմ եւ հենց այդպես եմ պատրաստել, կամ պիցայի խմորով, չգիտեմ, ինձ համար բոլոր տարբերակներն էլ շատ լավն են։ Երբ ստացել ենք արդեն այսպիսի խմոր, սա գրեթե արդեն պատրաստ է, ինչ եմ անում, տեսակ, որ ես ոչ ձիթայուղ, ոչինչ չավելացրեցի խմորի մեջ, դրա համար վերցնում եմ փափուկ կարակը, այսպես շատ գեղեցիկ մերսելով, տեսեք ինչ գեղեցիկ, ինքը չի կպնում, այսպես կարծես տարածում եմ կարակը,
քանի որ խմորը ես հետ եմ հունցելու երկու անգամ, ինքը ամբողջովին մտնում է մեջը։ Փորձել եմ երբ կաթի հետ եմ հալացրել, բայց հավատացեք, այսպես խմորը ավելի նուրբ է ստացվում, ավելի փափուկ։ Չգիտեմ, տարբերությունը ինքը զգացել եմ եւ դրա համար որոշել եմ այսպես անել, որ ալյուրի հետ չհունցվի։ Տեսեք, հենց այսպես կարակը վրան մի փոքր դեռ ներծծվել, կթողնեմ եւ երբ բարձրանա արդեն երբ վրա բերեմ, կարակը արդեն կարծես շերտավոր խմորի նման ինքը ներծծվում է եւ շատ ավելի փափուկ եւ շատ ավելի եթերային է ստացվում։ Խմորս կբարձրանա։ Ես կքերեմ պանիրը, այս անգամ վերցրել եմ այս տեսակի պանիրը, դեղին պանիրի բոլոր տեսակներն էլ սիրում եմ խաչապուրիի մեջ, հլա որ կքերեմ այս պանիրը, տեսնեմ, հետո միգուցե ավելացնեմ նաև ուրիշ պանիրներ, միշտ 2-3 նույնիսկ 4 տեսակ եմ ունենում, բայց այսօր ուզում եմ միայն սրանով պատրաստեմ, չգիտեմ, աղջիկներս ախնանան, տեսնեմ ինչ լուծ է։ Սա կանցել է դեռ 10 րոպե, բայց ինչ սիրուն բարձրացել է խմորը, ինչ սիրուն փայլուն տեսք ունի, կարող եմ նույնիսկ ասել կրկնապատկվել է, այդքան շատացել է։ Հիմա նորից մի փոքր վրա կբերեմ, կթողնեմ 10 րոպե էլ կհանգստանա եւ կգնդեմ։ Ասենք ես գնդեցի, բաժանեցի 6 գնդերի, ալյուրը լցրեցի, բայց դե կարող ենք չլցնել, որտեւ ինքը կպչուն խմոր չի, շատ փափուկ կպչուն խմոր չի, նոր եմ գնդել, դեռ չի նստել, տեսեք, կթողնեմ մի փոքր էլ, մի 10 րոպե թող այսպես հանգստանա։ Ձը կթվա թե փոքր է գնդերը, բայց դա ստացվել է միջին չափի խաչապուրներ, քանի որ երեխաները չեն ուտի, իսկ ես չեմ սիրում, որ մի բան պատրաստում ես ու փչացնում են, ավելի լավ է փոքր լինի, որ ամբողջությամբ։ Ես այս 3-ը պատրաստեցի, մի փոքր ձու եմ քսել։ Հիմա այս 3 աղջիկների համար կտեղափոխեմ ջեռոց, թող պատրաստվի։ Ջեռոցը մեծ է, կարող է շատ ուղակի ամուսինս ու տղաս այս պահին տանը չեն, թող իրենք ուտեն, ես կսպասեմ նրանց հետ, որ մյուս 3-ն էլ իրանց հետ կպատրաստեմ։ Հիմա այս 3-ը տեղադրենք, եփվի ու կվերադառնա։ Երբ որ արդեն այս վիճակում է, պետք է պատառաքաղով, ուղակի հիմա մենակ եմ, չեմ կարող ցույց տալ, պատառաքաղով այսպես բացել, անցքանել եւ ամենքի մեջ ավելացնել մեկական ձու եւ թողնել եւս 5 րոպե կամ նայած ինչքան ինչեւ որ շատ չեփվի, թերխաշեն սիրում երեխեքը ու վերջ, պատրաստ։ Այսպիսի սիրուն կարմրաթուշիկ մի փոքր կարաք եմ ավելացրել, այսպիսի գեղեցիկ խաչապուրիներ ստացանք, Զոյկան իրան հոտում է արդեն, Էլենին ու Անգելինային, մերն էլ արդեն ջեռոցում է, պատրաստ լինի, մնացածն էլ կկիսվեմ նկարներով, տանեմ թող ուտեն, չեն համբերում բկլիկներս։ Նոր մենք ծանրոց ստացանք ու այսօր ուրբաթ է ու համոզված ենք, որ ես Ալենի ծննդյան նվերն է, հանենք շուտ հավաքենք, որ դպրոցից կա ուրախանա, լավ։ Այ քեզ հետաքրքիր բան։ Ես առաջին եկա արան։ Մենք երկու տարբեր խանութներից էինք պատվիրել, հիմա ստացվում է, որ այսօր երկուսն էլ բերել են, խնդրեմ, հիմա տեսնենք ինչ պետք է անենք, որը կուղարկենք։ Այսպես մենք հավաքեցինք Ալենի սամակատը, հիմա պետք է դպրոցից իրան բերենք, վերցնենք, գնանք հետները ստանենք, թող ուրախանա, էլ մի տեսնի ուրախանա, ասեմ, որ փորձարկեցինք մի փոքր, շատ լավ, մեր լավ որակով, արգելակները շատ լավ, գնանք դպրոց, գնացինք։ Ալեն, Ալեն, բան չես տեսնում կողքդ։ Լավնա, շնորհավ որ տղես։ Ես իրա տարիքի համար էլ չի, 10 տարեկանից է, բայց քանի որ ինքը շատ փոքրուց է սկսել քշելը, դեռ նոր սկսել էր քայլել, արդեն սամակատ էր վարում, դրա համար էսպես վերցրել ենք, ինքը կարելի ասել պրոֆի է։